իրավական շաբաթ։ Նոր նախագիծ ՀՀ քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին։ Ինչ նպատակ է հետապնդում քրեական դատավարության նոր օրենսգրքի երկու վարույթները, մանրամասնում են ոլորտի մասնագետները։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նոր նախագծով սահմանվում են սերվիտուտի տեսակները՝ անձնական եւ իրային։ Ինչ է իրենից ներկայացնում անձնական սերվիտուտը, ինչ խնդիրներ կլուծեն վերջինիս ներդրումը։ Եվ որոնք են նախագծից ակնկալիքները, մանրամասնել Զառա Մանուչյանի ռեպորտաժում։ Մինչորս ՀՀ քաղաքացիական օրենսգիրքը թեև նախատեսել է սերվիտուտի ինստիտուտը, սակայն այն սահմանափակել է միայն իրային սերվիտուտով, երբ հողամասի սեփականատերերը կամ օգտագործողներն իրավունք ունեն հարևան հողամասի սեփականատիրոջից պահանջել իրենց տրամադրել այդ հողամասի սահմանափակ օգտագործման իրավունքը։ Մինչդեռ ՀՀ քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նոր օրինագծով նախատեսվում է ներդնել նաև անձնական սերվիտուտ։ Անձնական սերվիտուտի էությունը կայանում է նրանում, որ սերվիտուտի իրավունքը ուղղակիորեն կապի մեջ է դրվում սերվիտուտի իրավունք պահանջող անձի նրա ծավալած գործունեության եւ նրա կարգավիճակի ու նման անձի հետ կապված այլ գործոնների հետ։ Սեդա Մելքումյանը մանրամասնում է, որ այսուհետ օրինակ ջրամատակարար կազմակերպությունն իր գործունեությունն իրականացնելու համար կարող է ստանալ սերվիտուտի իրավունք։ Այս դեպքում սերվիտուտը պայմանավորված կլինի ջրամատակարար կազմակերպության կողմից իրականացվող գործունեության բնույթից։ Նոր նախագծով նախատեսվում է ներդնել անձնական սերվիտուտի մի քանի տարատեսակ, այդ թվում ուզուֆրուկտը։ Այլ երկրների փորձը ցույց է տալիս, որ այն լայնորեն կիրառվում է ստեյության ընտանեկան հարաբերություններում, եւ այս առումով մեր մոտ օրենսդրական բացասական է անդրադառնում ընտանեկան իրավահարաբերությունների կարգավորման առումով։ Նախագիծը նախատեսում է անձնական սահմանափակ սերվիտուտ տրամադրել անժամկետ կամ որոշակի ժամկետով, ընդ որում իրավաբանական անձին 30 տարի չգերազանցող ժամկետով։ Հարցին, թե որն է նման տարբերակված մոտեցման պատճառն ու ինչ չափանիշների հիման վրա է ընտրվել 30 տարի ժամկետ, Սեդա Մելքումյանը պատասխանում է։ Եվրոպական միջազգային երկրների քաղաքացիական օրենսգրքերի ուսումնասիրության արդյունքում պարզ է դառնում, որ իրավական միջազգային համակարգերում նախատեսված է իրավաբանական անձանց համար որոշակի ժամկետ, որի շրջանակներում է միայն գործելու սերվիտուտի իրավունքը։ Թեպետ Սեդա Մելքումյանը նշում է, որ սերվիտուտի ինստիտուտի ամբողջական կարգավորման համար շատ կարևոր են նախագծով նախատեսվող փոփոխությունները, այնուամենայնիվ ըստ փաստաբանի նախագծում մի շարք մանրամասնություններ դեռ բացակայում են։ Եթե նայենք նախագծում, այստեղ հստակ կարգավորում չկա կոնկրետ ովքեր են հավակնում հետագայում օգտվելու նման իրավունքից։ Հասմի Կոհնիկյանը նշում է նաև, որ սերվիտուտի ինստիտուտը առանձնահատուկ բնույթ է կրում։ Ուստի օրենսդիրը պետք է ցուցաբերի բավարար շրջահայացություն եւ ճիշտ որոշի այն սահմանը, որով անհարկի չեն սահմանափակվի գույքի սեփականատիրոջ իրավունքներն ու այն անձանց շահերը, ովքեր հավակնում են օգտվել անձնական սերվիտուտի ինստիտուտից։ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության նոր օրենսգրքով նախատեսվում է երկու նոր վարույթ։ Ներդրվող այս նոր ինստիտուտն ապահովելու է այն հանցագործությունների բացահայտումը, որոնց մասին ցանկացած տեղեկատվություն փակ է եւ գտնվում է հենց հանցավորի իմացության ներքո։ Մանրամասնել Լաուրա Մամյանի ռեպորտաժում։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի համագործակցության եւ համաձայնեցման երկու վարույթներն էլ բացառապես կիրառվելու են մեղադրյալի կամքով նախնական դատալսումների ընթացքում համապատասխան միջնորդություն ներկայացնելու դեպքում։ Եթե դատարանը բավարարի միջնորդությունը, ապա կողմերին հնարավորություն է տրվում ընտրելու պատժատեսակը եւ պատժաչափը։ Սա իհարկե պատասխանատու է այն առումով, որ պատժատեսակ ու պատժաչափ ընտրելը ներկայում ես ընտրելու իրավասությունը մենաշնորհ վերապահված է դատարանին, բայց կարելի ասել, որ պաշտպանի առկայության դեպքում մեղադրյալի կողմից իր առարկի համար պատժատեսակ եւ պատժաչափ ընտրելու հնարավորության ընձեռում, այդպիսի հնարավորության ապահովում օրենսդրորեն, կարելի ասել, որ նոր մոտեցում է։ Արմեն Գրիգորյանը որոշակի հակասություններ է տեսնում համաձայնեցման վարույթում, քանի որ մեղադրյալի նկատմամբ նշանակող պատիժը չի կարող գերազանցել տվյալ հանցագործության համար նախատեսված պատժի կեսը։ Մի դեպքում կեսն է նախատեսում առավելագույն չափը, մի դեպքում երկրորդը, սակայն կարծում եմ դա իհարկե լուծման ենթակա հարց է, բայց պետք է ուշադրություն դարձնել դրան, որպեսզի անհամաձայնություն չլինի, որտեվ պատժի նշանակումը, պատժի տեսակները կարգավորող օրենսգիրքը առավել քրեական օրենսգիրքն է։ Ուստի հակասություն մնալու դեպքում եւ չվերացվելու դեպքում այդ անհամաձայնությունը խնդիրներ միանշանակ կառաջանան։ Իսկ ինչ վերաբերվում է համագործակցության վարույթին, ապա պարոն Գրիգորյանը գտնում է, որ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում վարույթը նախաձեռնելու հնարավորություն օրենքը պետք է վերապահի ոչ միայն ժանտակողին, այլև դրթիչին, կազմակերպչին եւ կատարողին։ Փաստաբան Լևոն Սահակյանն էլ նշում է, որ նախագիծը նախատեսում է կողմերի հավասարության սկզբունքի չպահպանման հնարավորություն։ Այս դրույթները հակասում են կողմերի հավասարության սկզբունքը երաշխավորող սահմանադրության 19-րդ հոդվածին։ Նախագծով հստակ հենց ուղղակիորեն նախատեսված է, որ
Հավասարության սկզբունքը դատավարության ընթացքում կարող է շեղվել համաձայնության և համագործակցության դեպքում։ Մինչդեռ Հայաստանի սահմանադրությամբ նշված է, որ յուրաքանչյուր ոք, երբ քննվում է իրեն վերաբերող գործը, ունի անկողմնակալ դատարանի կողմից իր գործի արդարացի քննության իրավունք հավասարության պայմաններում։ Դրական գնահատելով այս վարույթների ներդրումը, այդուհանդերձ փաստաբանը կարծում է, որ կարող են կոռուպցիոն ռիսկերի հայտ գալ։ Քննիչ դատախազ մեղադրյալողակում չի բացառվում նաև մեղադրյալի սուտ մատնություն տալու հավանականությունը։ Քրեական օրենսգրքի այդ 333 հոդվածում ավելանա 3-րդ մաս, որպես որակյալ հանցակազմ դիտվի սուտ մատնություն կատարելը, որը կատարվել է համագործակցության շրջանակներում, այո, և որի համար նախատեսվի առավել խիստ պատասխանատվության կան հասարակ սուտ մատնության դեպքում։ Այս պարագայում ըստ փաստաբանի մեղադրյալը ավելի քիչ հնարավորություն կունենա համագործակցության շրջանակներում այլ անձան զրպարտելու։ Այնինչ առանձնացրել իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։